Սիրելիներս, ողջունում եմ ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով եւ պատիվ ունեմ այսօր ձեզ հետ կիսվելու ուղերձով, որը անվանել եմ Երանի հոգով աղքատներին։ Այս ուղերձը ընդարծած է Լերան Խարոզից, որ իմ ամենասիրելի ուղերձներից է։ Եվ ես միշտ մտածել եմ Լերան Խարոզի շուրջ, Խարոզ պատրաստել, բայց հասկացել եմ, որ Լերան Խարոզը այնքան խորն է, այնքան ցավալուն է, որ նրա յուրաքանչյուր խոսքը կարա 1 ամբողջական խարոզի նյութ դառնա եւ մեծ ուրախություն ունեմ այսօր ձեզ հետ կիսվելու իմ սիրելի ուղերձով որը լերան քարոզն է եւ ուրեմն երանելիները գիտեք լերան քարոզը սկսվում անրանով որ Հիսուսը բարձրանում է լեռը եւ իր մոտ հավաքված ժողովրդին մատթեոս ավետարանի 5-ի 7-րդ գլուխներին գրված այնտեղ որ իր べるանը բանալով սովորեցնում էր նրանց եւ ասում Եվ առաջին բանը, որ Տերը խոսում է այս ուղերձում, դա հետեւյալն է՝ Երանի հոգով աղքատներին։ Ես ուզում եմ, որ մենք այսպես մի իրավիճակ պատկերացնենք՝ մարդկանց, ովքեր գնում էին Հիսուսի յետևից, ովքեր բարձրացել էին Լեռը Հիսուսի յետևից եւ ովքեր սпасում էին, թե Տերը ինչ պիտի սովորեցնի, ինչ պիտի ասի, եւ Տերը առաջին բանը, որ խոսում է, հետեւյալն է։ Երանի հոգով աղքատներին։ Եվ հիմա ուզում եմ գնանք Մատթեոս ավետարան 5-րդ գլուխ եւ ընթերցենք Երանելիների բաժինը։ Առաջին խոսքից կընթերցեմ. Եվ ժողովուրդները տեսնելով վերելավ Սառը, եւ երբոր ինքը նստեց նրա աշակերտները եկան նրա մոտ, եւ նա իր bėրանը բանալով նրանց սովորեցնում էր եւ ասում. Երանի հոգով աղքատներին որ նրանցն է երկնքի <th>ակավորությունը։ Երանի սկավորներին, որ նրանք կմխիթարվեն։ Երանի հեզերին, որ նրանք կժառանգեն երկիրը։ Երանի նրանց, որ սոված եւ ծարավ են արթարության, որ նրանք կկշտանան։ Երանի ողորմածներին, որ նրանք ողորմություն կգտնեն։ Երանի նրանց, որ սրտով մաքուր են, որ նրանք աստուն կտեսնեն։ Երանի խաղաղություն անողների որ նրանք աստծո որթիկ կը կոչվեն։ Երանի նրանց, որ արթարության համար հালাծված են, որ նրանցն է երկնքի արքայությունը։ Երանի է ձեզ, երբ որ կնախատենցես եւ կհালাծեն եւ ամեն չարբան սուտ տեղը կը ասեն ձեր վրա ին պատճառով։ Ուրախացեք եւ ծնծացեք, որ ձեր վարձքը շատ է երկնքում, որովհետեւ այսպես հালাծացին մարգարեներին, որ ձեզանից առաջ կային։ Սիրելիներս ես կարդացի ամբողջությամբ Երանելիների բաժինը այն տեղը որտեղ Հիսուսը ասում է Երանի ձեզ եւ թվարկում է Երանելիներ բայց անդրադառնալու է միայն Երանի հոգով աղքատներին խոսքին բայց կարդացի ամբողջությամբ որովհետեւ մենք պատկերացնենք հետեւյալ պատկերը Ինչ էին լսում եւ ինչ էին զգում Հիսուսին լսողները Հիսուսի ժամանակակիցները Երբ Տերը ասում է Երանի հոգով աղքատներին եւ ում ենք մենք Երանի տալիս եւ եր, ովքեր են ընդհանապես Երանելիները մեր падկերածմամբ եւ ոչ միայն մեր падկերածմամբ այլ նաեւ Հիսուսի ժամանակակիցների համար։ Մի փահ մտածենք թե ինչ զգացմունքներ ունեին նրանք երբ լսում էին այս Երանելիների մասին։ Դուք ինչ եք կարծում նրանք թակավորներին իշխաններին հարուստներին, ուժեղներին եւ հաջողակներին yerani չէին տալիս։ Սիրելիս ուզում եմ քեզ մի հարց ուղել։ Հիսուսի թվարկած այս բոլոր yeranelinերից, որ Տերը թվարկում ա իր խոսքում։ Քո պատկերացրած yeranelinերի հետ որդու ունես։ Քո երազած yeranelinերի հետ։ Գոնե մի բան համընկավ։ Գիտեք, ես մտածում եմ, որ Հիսուսի ժամանակակիցների մոտ նույնպես շատ բաներ չեն համընկնում իրենց պատկերացումների եւ իրենց երանելիների հետ։ Եվ այստեղ մենք անելիկ ունենք եւ ես մտածում եմ շատ անելիկներ։ Ում են մենք երանի տալիս։ Մտածում եմ, որ շատ բան չի փոխվել Հիսուսի ժամանակներից ի վեր, որ մարդիկ թե այն ժամանակ, թե հիմա երանի են տալիս թագավորներին, իշխանավորներին հարուստներին, հաջողակներին եւ այսպես շարունակ, բայց Հիսուսի ասաց՝ Երանելիները այս աշխարհի ճափանիշների, այս աշխարհի ճափորոշիչների մեջ չեն տեղավորվում։ Մի հարց եմ ուզում տալ սիրելիներ։ Հնարավոր է արդյոք Երանի տալ մեկին, որը մահացած է եւ ապրկած է Ադամանդիա դագաղի մեջ։ Իհարկե, ոչ։ Իսկ եթե այդ դագաղը արժի 500.000 կամ 1 միլիոն դոլար, իհարկե ոչ սիրելիս։ Հազիվ թե կգտնվի մեկը, որը Երանի կտա նույնիսկ շատ թանկ արժեք Ադամանյա դագաղում པարկած մահացած ցանցյալին։ Հազիվ թե այդպեսի մարդ գտնվի, եւ դա շատ նորմալ է։ Բայց ինձ մի հարց միշտ հետ է գրկրել։ Այդ դեպքում ինչպես է որ Շատ քրիստոնյաներ ով ովքեր ունեն Հիսուսին եւ ունեն հավիտենական կյանքը, որովհետեւ Հիսուսին ունենալ նշանակում ունել ունենալ հավիտենական կյանք, ունենալ մահից հետո կյանք։ Ինչմիշտ հետաքրքրել է ինչպե՞ս կարող է քրիստոնյան, որը ունի Հիսուսին, երանի տամ մեկին, որը այս կարճ երկրային ընթացքում իր 80 կամ 100 տարիվա այս երկրային ընթացքը որ անցնում է։ Անցնում ա, մի է մի գույছে 아դամանդիա դագաղի մեջ կամ 아դամանդիա դղյակներում ապրելով։ Գիտեք Երանի տալ 1-ին, որը նույնիսկ եթե ունի աշխարհի ողջ հարստությունը, բայց կյանքը չունի։ Ինչպես կարելի է Երանի տալ 1-ին, որը լսել է Հիսուսի մասին, մերժել է փրկության լույսը, բայց շատ մեծ հարստությամ մեջ է հա ապրում։ Ինչպես կարելի է Yerevanital 1-ին, որը mahits eto Havitsyan Ծանջանքների եւ կրակի լճուն պիտի հայտնվի թե կուզ եւ այս երկրային կյանքի այս կարճ ժամանակահատվածը որ ես խորին համոզմունք ունեմ տրված է մարտուն ընտրություն անելու համար ֆրկության ընտրություն անելու համար եւ տիրоչը փարаվորելու համար այս կարճ երկրային ընթացքում միգուցե այդ մարտը ունենա այնպիսի ակնառու հաջողություններ որ աշխարում անգամ ոչ մեկը չունի Եվ դրա համար սիրելիներս, ես ուզում եմ 안դրադառնանք Քրիստոսի بەرած առաջին Երանելիին, որտեղ ասում է Երանի հոգով աղքատներին, որ նրանցն է երկնքի ཐակավորությունը։ Ինչ է նշանակում հոգով աղքատ։ Գիտեք, մենք բոլորս հասկանում ենք, որ այստեղ խոսքը ֆիզիկական աղքատության մասին չի, որովհետեւ ֆիզիկական աղքատությունը իր բոլոր դրսևորումների մեջ լավ բան չի։ Եվ Աստվածաշնչում էլ մենք դա տեսնում ենք, որ Աստված իր բոլոր ծիրելիներին օրհնում է։ Եվ եթե նրանք բոլորը Սողոմոնի նման հարուստ չեն, ապա գոնե աղքատ են։ Բայց այստեղ Տերը ասում է Երանի հոգով աղքատներին։ Էս ինչ զարմանալի աղքատության տեսակ է, որին Հիսուսը ասում է Երանի Աղքատություն նշանակումը պակասություն, ինչ որ մի բանի ծայրահեղ պակաս եւ երբ որ կա ֆինանսական պակասություն, ինչ որ բանի ծայրահեղ պակասություն, դա բոլորովին լավ չի։ Էս ի՞նչ զարմանալի աղքատության տեսակ է, որին Հիսուսը ասում է Երանի։ Սա հասկանալու համար խոսքս ուզում եմ ուղղել բոլորին կամ վաղուց ապաշխարած քրիստոնյաներին, որովհետեւ նոր ապաշխարածները Գիտեք, հենց այս երանելի վիճակում էլ գտնվում են։ Նրանք հենց հոգով աղքատ են։ Հիմա ուզում եմ բոլորս գնանք այն ժամանակները, երբ նոր էինք ապաշխարել եւ երբ նոր էինք ծածել Աստվածաշունչը եւ չէինք կարողանում կտրվել Աստծո խոսքից։ Մեր հոգին ծարավ էր Հիսուսին, Աստծո խոսքին, նրա հայտնություններին մեր հոգին ծայրահեղ պակաս ուներ եւ այդ պակասը հենց ինքը Հիսուսներ եւ դրա համար էլ մենք օրերով, շաբաթներով ոմանք էլ ամիսներով չէին կտրվում Աստծո խոսքից եւ վազում էինք բոլոր այն տեղերը որտեղ խոսքը քարոզվում էր լծվում էինք խոսքով լծվում էինք Հիսուսով միակ ցանկությունը Հիսուսին ճանաչելներ միակ ցանկությունը նրա խոսքը հասկանալներ և միակ ցանկությունը Հիսուսներ։ Ահա այն ախկատությունը, որին Հիսուսը ասում է, երանի քես, եթե այդ վիճակում ես։ Բայց արի ու տես, որ մեկ է, է հանկարծ հայտնաբերում ես, որ Աստվածաշունչը անգիր կամ համարյա անգիր դես, որ քարոզիչի կարդացած տեղերը ոչ թե լցնում են քո հոգու ախկատությունը, այլ տեղ ճունեն այլևս լծվելու քո հարուստ հոգու մեջ, որովհետև այն բերնե-բերան լիկտա հարուստ բառը այստեղ ինձ մոտ ճակերտների մեջ է որովհետև ինչով է բերնեբերան լիքը քո հոգին հիսուսով թե գիտելիքով հիսուսի մասին որովհետև հնարավոր չէ հիսուսով բերնեբերան լիքը լինել հնարավոր չէ իրլիս որովհետև ինչքան լծվես հիսուսով այնքան լծվելու տեղ կա ինչքան ճանաչես հիսուսին այնքան ճանաչելու անսահման սահմաններ կա Ինչպե՞ս կարող ենք, ենք ես ու դու մեզ սահմանապակ մտածելակերպով եւ ուղեղով ընկալել եւ ճանաչել անսահման Աստծուն։ Ինչպե՞ս մենք կարող ենք անսահմանին ճանաչել։ Եվ Աստուք ոսկը ասում է ուղղակի այդ տեղը հիմա չեմ կարդա որ པարծեցողը թող པարծենա նրանով որ ճանաչում է Աստծուն։ Եվ եթե մեկը կարծում է թե մի բան գիտին ադեր չիմացավ ինչպես պետքա գիտենալ։ Դրա համար էլ ինչքան լծվես տիրոջով, այնքան կհասկանաս, որ ելի տեղ ունես լծվելու։ Իսկ գիտելիքը Հիսուսի մասին լծվում է, լծվում է, լծվում է եւ մեկ էլ հանկարծ հայտնաբերում ես, որ I love-ը լծվելու տեղ չունի քո մեջ։ Եվ որովհետեւ ինչ քարոզում են գիտես, կամ ավելի լավ կարող ես քարոզել միգուցե, ինչ կարթում են գիտես, 100 անգամ կարթացել ես այդ տեղը, คารอซิชը դեռ քարթումա տեղը չի քարոզել, դու արդեն գիտես մոտավորապես ինչի մասին պիտի քարոզվի, եւ դա քեզ օրտնություն չի բերում։ Ու քո հոգին հարստանում է, բայց ոչ Հիսուսով, ուղակի գիտելիքով Հիսուսի մասին։ Եվ թվումա նրան թե նա ոմեն ինչ արդեն գիտի եւ կանգնացնում է կոուntացքը եւ քօրտնությունները կո եւ սա շատ վտանգավոր հարստություն է դրա համար Տերը ասում է Երանի հոգովախկատներին որ նրանցն է երկրի թակավորությունը հոգուախկատությունը դա այն վիճակն է որ անկախ քո հոգեվոր տարիքից եկեղեցիի հաճախելու քո ստաժից ավարտած է աստվածաշնչյան դպրոցների կամ համալսարանների քանակից քոհոքին առանց Հիսուսի աղքատա եւ քոհքին ասում է լավ է այդ բոլոր բաները ինչ որ ես թվարկում եի Տեր բայց ինչի՞ս է պետք առանց քեզ ինչի՞ս է պետք առանց քո կենթանի ներկայության եւ առանց քո քաղցր մտերմության ինչի՞ս է պետք դիտելಿಕೆ քո մասին առանց քեզ Տեր Հիսուս։ Եվ հոգով աղքատ այս մարդնա, որը ողոսի նման կարող է ասել, որ ամեն բան, որ ինձ խանգարում է քեզ մոտենալ Տեր, ես կարող եմ աղփամարել։ Ամեն դիտելիկ, ամեն կրթություն, ամեն նվիրական երազանք, ամեն ցանկություն, որը խանգարում է քեզ ավելի մոտենալու Տեր, ես դա օխ բեմ համարում եւ ես դա մի կողմ եմ դնում որ պիսի դա խոչընդոտ չդառնա քեզ մոտենալու համար եւ թող ամեն այդ կեղծ բաները հեռանան իմ կյանքից թանկագին տեր որ պիսի ես կարողանամ ամեն ժամանակ քեզ ավելի մոտենալ գիտես իրենիս որովհետեւ Հիսուսը դա ամենաթանկ բանն է որ մենք ունենք մեր կյանքերում հիմա uzumem ավարտել իմ ուղերձս նրանով թե ինչպես մենք կարող ենք նորից վերգտնել մեր հոգու աղքատությունը, որը այսքան ཐանկագին վիճակ է, որի մասին խոսումա Տերը։ Հոգու աղքատությունը, որը ասումա, որ, որ Տեր ասում դու ես իմ ամենաթանկը։ Դու ես ամենաթանկը Հիսուս, ինչ որ ես ունեմ այս երկրի վրա։ Եվ ամեն բան, որ խանգարումա ես դա մի կողմ եմ տանում։ Սիրելis ուղակի հասկանալով, որ գիտելիքը Հիսուսի ասին եւ կենթանի փոխարաբերությունները ծիրոջ է դրանք տարբեր բաներ են։ Ահա թե ինչու է Տեր ասում՝ երանի հոգով աղքատներին։ Վերականգնիր քո հոգու աղքատությունը, սիրելis մորացիր, ինչքան բան գիտես դու Աստծո խոսքից։ Մորացիր, ինչքան բան ես դու հասկանում։ Տիրոջ խոսքից ինչքան հայտնություններ ունես, եթե դրանք խանգարում են քեզ ավելի մոտենալ Հիսուսին։ Իշիր, որ Հիսուսի Կարիքը դու միշտ ունես, միշտ ունենալու ես, որովհետև իրենիս չկա ավելի թանկ բան, քան Տեր Հիսուսն է։ Երանի ձեզ, սիրելիներես, եթե Հիսուսի ասած երանելիները ձեզ են պատկանում։ Եվ իմ աղոթքն այսօր որպիսի ամեն մեկի կյանքում որ այս ուղերձը լսում ա Տերը beri այն քաղցր հոգու աղքատությունը, որին Հիսուսը ասում ա երանի եղեգործ նվաստականներս։ Ամեն։